Heimelt, Polikineses, Sopiriziamko, Egesterka Ikuko, Jerezin Kapko, Bobesekinesi Vetri, Asatme, Apazor, Turmesaisur, Jethomes, Patismet, Bobes, Jemekom, Pels, Patapanats, Jemitanides, Mesi, Porzution, Alpekias, Mesi Chare, Sikoyaka Ikion, Jethorotion, Jethar, Kavitianesamen. Աստված եւ Տեր, կյանք եւ արարիչ, ողորմած, գտած, լույս, երկայնամիտ, անուխակալ, մարդասեր, ամենակութ, պարգևատու, հրկիչ, օրհնյալ, գովյալ, բարեբանյալ, դարան ամրության, պատրաստան վստահության, առանցնենգության բարին, առանց խավարի ճառագայթ, քավիչ մեղած, ողջացուցիչ վիրած, Անհասանելիաց հնար, անմաչելիաց հպավոր, անհուսության երկ, անունքով խոստովանյալ Աստուծո որդի, եւ հորքում քեզ հզորի եւ ահավորի, հոգվոյդ ամենակալի, եւ ընդ քեզ երկրպագելով, փառք եւ պաշտոն գոհաբանության, հավիտյանս ամեն. Սուրբ խաչիվս աղաչես սուգստես, իսով ախրգեսես, մեզի մեղած, երկեցուսես, շնորհիվ օրհնությանիրով, Ամենակալ Տեր Աստված մեր գեցո եւ ողորմյան, գեցո Տեր եւ ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Պահպանիչ եւ հույս հավատացելոս Քրիստոս Աստված մեր, Պահյա, Պահպանյա եւ Օրհնյա, ներկակացյալ, հավատացյալ հայորդի քսկո, Մանավանդ, Խաչիկ Ծառայեսկո, Ռուբեն Ծառայեսկո, Սուրեն Ծառայեսկո, Արման եւ Արման Ծառայեսկո, այլև Ողջ հարազատությունս եւ նախաձեռնությունս նոցա։ Ընթովանյա Սուրբ եւ Պատվական Խաչիվտկովի խաղաղության, Փրկիա ազատիա հերևելի եւ հանրեւույթ թշնամուին, Աժանավորիա գողությամբ փառավորել, ըստ քեզ ընթոր եւ ընսփողոքույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս արդենից ամեն։ Ով Սուրբ Թովանես Կարապետ մեծ են մարգարե, բարեխոսներ մեղավորներից համար, աղաչում ենք քեզ։ Ով Սուրբ Թովանես Կարապետ մեծ են մարգարե, Բարեխոսներ մեղավորներիս համար աղաչում ենք քեզ։ Ով Սուրբ Թովանես Կարապետ մեծ են մարգարե, բարեխոսներ մեղավորներիս համար աղաչում ենք քեզ։